Այն, որ ուսուցչի կրթական նվազագույն աստիճանը պետք է լինի բարձրագույնը, սահմանվել էր դեռ 2011-ին, օրենքում կատարված փոփոխության համաձայն։ Այն ուսուցիչները, որոնք չէին համապատասխանում օրենքի պահանջներին, կարող էին շարունակել մասնագիտական գործունեությունը մինչև 2018-ի օգոստոսի 20-ը, 2018-ին վերջնաժամկետը երկարացվեց մինչև 2023-ի օգոստոսի 20-ը։ Համակարգում դեռևս շարունակում էին մնալ ավելի քան 1300 ուսուցիչներ, որոնք բարձրագույն կրթություն չունեին, շարունակում էին դասավանդել և օրենքի պահանջի համաձայն 23 թվականի օգոստոսի 20-ից պետք է դադարեցնեին ուսուցչական աշխատանքը։ Կամավոր ատեստավորման արդյունքներով 894 ուսուցչից 354-ը համարվում են ատեստավորված և շարունակում են իրենց ուսուցչական գործունեությունը։ Մնացած մասը կառավարության աջակցությամբ հնարավորություն կունենա կամ ստանալ բարձրագույն կրթություն կամ հաղթահարել ատեստավորման շեմը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն արձանագրեց, շատ գոհ է, որ կառավարությունը նման ծրագիր է իրականացնում։ Ապա հավելեց, ուսուցիչների բարձրագույն կրթություն ունենալու մասին պահանջը հաստատվել է 2011-ին և որ քաղաքականությունների հետևողականությունը շատ կարևոր է։ Եվ մենք մեր քաղաքականությունների որոշումների վրա պետք է ոչինչ, մի քիչ երկար մտածենք, բայց երբ որ որոշումը կայացվում է, որոշումները պետք է իրագործվեն։ Եվ սա զարգացման շատ կարևոր գրավական է և շատ կարևոր նախապայման։ Դիմում ներկայացնելու համար 20 մանվի եռամսյա ժամկետ, բուհ ընդունվածների առաջին կիսամյակի վարձը կփոխանցի կառավարությունը, երկրորդ կիսամյակից սկսած կգործի մոգի նվազագույն շեմ, այն է, կարևոր կլինի բարձրագույն կրթություն ստացող ուսուցչի առաջադիմությունը։ Մեր հարգելի քաղաքացիները պատրաստում են հետո ուսուցիչ աշխատել և մենք չենք կարող առանց առաջադիմության գործոնը հաշվի առնելու բնականաբար շարունակել ուղղակի օժանդակություն ցուցաբերել։ Կառավարությունը հավանություն տվեց Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, պաշտպանության ժամանակ զինծառայողի կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին, կուտակային կենսաթոշակների մասին և եկամտային հարկի, շահութահարկի և սոցիալական վճարի անձնավորված հաշվառման մասին օրենքներում փոփոխություն կատարելու մասին նախագծերի փաթեթին։ Շրջանառության հարկի դրույքաչափերի բարձրացմամբ շրջանառության հարկի համակարգի և հարկման ընդհանուր համակարգի շրջանակներում ձևավորվող հարկային բեռի տարբերության կրճատումը, երկրորդը շրջանառության հարկ վճարողների ձեռբերումները փաստաթղթերով հիմնավորելու տնտեսական խթանների ձևավորումը, գործարքների փաստաթղթավորման մշակույթի ամրապնդումը, գործունեության որոշ տեսակների դուրս բերումը միկրոձեռնարկատիրության և շրջանառության հարկի արտոնյալ համակարգերից, դրանով իսկ այդ համակարգները դարձնելով ավելի հասցեական։ Ըստ ֆինանսների նախարարի, այս կերպ հնարավորություն է ստեղծվում, որպեսզի ձեռքբերումների փաստաթղթավորման բարձր մակարդակ ապահովող հարկ վճարողների համար շրջանառության հարկի վերջնական դրույքաչափը գործնականում լինի ավելի ցածր, քան գործող դրույքաչափերն են։ Վարչապետն էլ նշեց, որ ժամանակն է շատ հստակ արձանագրել և բարձրաձայնել այն եզրակացությունը, որ շրջանառության հարկի համակարգը դեֆորմացնում է տնտեսությունը և սխալ մոտիվացիաներ է ստեղծում։ Արդեն 20 տարի գոյություն ունի հակապետական հարկային համակարգ, այսինքն մենք օրենքով հնարավորություն ենք տվել խախտել օրենքը։ Այնինչ ըստ Փաշինյանի, կառավարության տնտեսական և հարկային քաղաքականությունը պետք է լինի այնպիսին, որ խթանի մարդկանց աճել։ Եվ պետք է ուղիղ ասել, որ մեր ռազմավարությունը հետևյալն է, մենք փուլ պետք է ընդհանրապես շրջանառության հարկի համակարգից հրաժարվենք, որպեսզի բիզնեսը աճելու ճանապարհին պետական քաղաքականության խոչընդոտներ ուղղակի կամ անուղղակի չունենա։ Հաջորդ նախագծի ընդունմամբ էլ 20 մանվի ոստիկանական գվարդիայի կարգավիճակը։ Ի տարբերություն ոստիկանական զորքերի, ոստիկանական գվարդիան լինելու է որպես լիովին նոր կառույց և չի լինելու ոստիկանության որևէ ստորաբաժանման իրավահաջորդը։ Ոստիկանության գվարդիային է վերապահվելու հասարակական կարգի անվտանգության ապահովումը, պետական պահպանության ենթակա օբյեկտների պահպանությունը, հատուկ բեռների տեղափոխման ապահովումը, հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման աջակցությունը, քրեական վարույթ իրականացնող մարմինների օժանդակումը, ռազմական և արտակարգ ռեժիմների իրականացման շրջանակում օժանդակությունը։ Օրենքում հստակ սահմանվում է, որ կրթական խողովակի շրջանակներում տալու են գիտելիքներ թե զանգվածային միջոցառումների ընթացքում քաղաքացիների հետ շփվելու էթիկական սկզբունքների, թե մարտավարական և բանակցային հմտությունների, թե մարդու իրավունքների ընդհանուր ստանդարտների մասով, ուժային միջոցների գործադրման և մնացյալ անհրաժեշտ և բավարար գիտելիքների մասով, որոնք թույլ կտան իրականում մեր ծառայողներին իրենց առջև դրված խնդիրները իրականացնել։ Օրենքն ուժի մեջ կմտնի այս տարվա սեպտեմբերի 1-ին և 20 մանվի անցումային ժամանակահատված շուրջ 6 ամիս։
Բացի Երևանից կգործեն նաև տարածքային ստորաբաժանումներ հանրապետության 3 հատվածներում՝ հյուսիսային, կենտրոնական, հարավային։ Կգործեն հասարակական կարգ և ամտանգություն ապահովող ստորաբաժանումներ, ինչպես նաև պետական պահպանության և քրեական վարույթին սպասարկող ստորաբաժանումներ, այս դեպքում ամբողջ հանրապետությունը ծածկող։ Տիգրան Ուակիմյան, Հորիզոն։